Ինքը սիրում էր միշտ ինքնուրույն իր հարցերը, ասենք մեզի նեղություն չտար, չասեր։ Դա հարթակը ուրիշ բնավորության այլ է։ Ինքը միշտ փագ ա եղել։ Կարող ա խոսքի Դավիթը ինչ որ մի բան լներ, գար ասեր, նստեր խոսար, բայց ինքը չէր ասում։ Աղբորներ ասում, ավելի շատ, քան թե ինձ էր ասում։ Որ ես ասում եմ, տղա ջան, խիչ ես ասում, բան ասում, պապ, դե գամ ինչ ասեմ, գիտեմ քո վիճակը։ Դա ես որ չգնամ, ով ա գնալու։ Որ ամեքս մամ ջան, մտնենք, նստենք անկյուն, մտնենք, ով ծառայի, ով կպահի մեր հայրենիքը։ Զանգեց մամ, մարդ ա գալու, ինձի տակ շոր կուղարկես, ասի հա բալես, կամ ես կգամ, ասի հա ցավտամ, դու մենակ արի, մաման կուղարկի, ամեն ինչ էլ կանի։ Դուրսը նստած էինք, մեկ էլ մամ, բա հեսա մարդ կգա, ձեզի մի բան կտա տաքսիով։ Հարևանույս ասի ծանը Արտակն ա գալիս, ասի չէ, Արտակը չի խափի։ Հենց տաքսին կանգնամ, պատուանը բացեց, միշտ էտի աչքիս դեմ նա երեխեն, որ պատուանը իջացրեց, գլուխը հանեց, բարև ձեզ, չգիտեմ ինձ ձևի, միշտ էտ հայացքը, էտ ժպիտը աչքիս առաջա։ Չէ, երկու անգամ գնացել ենք, սկզբից որ տարել էին, այդ վաղտ են գնացել երեխուն տեսել, հետո Պրիսյակին են գնացել մասնակցել։ Էլ չենք երեխուն տեսել, մինչև Արձակուրդ ա եկել, սեպտեմբերին Արձակուրդ ա եկել, դիրքերից իջե ու եկել ա երեխեն, բայց մենք չենք իմացել, որ երեխեն դիրքեր ա գնացել, ուղղակի պատահական։ Դե էտի տենց են գրել, բայց երկու շիղը մի կրակ։ Մի կրակոց ա եղել, մի հատ բան գնդա, պոչկի կողմից բան, դուրս ա եկել սրտի հենց անմիջապես, որտև ասենք ընդեղ մտնող տեսունող ա։ Ուրեմն ես գնդի հրամանատար, որ եկել էր մեր տուն, պատմես մեզի սաղծնողներին, պատմես, որ Արտակի հիշատակին ու Կարենի, եթե չեմ սխալվում, Կարենի հիշատակին պետք է խաչքար դրվի, որ մեկ է անվանական չէին երեկոյան, գունդը, Սաղ գունդը քնելուց առաջ, որ անվանական չեն անում, Արտակի անունն էլ են անվանական չի մեջ ասում, ու որ Սաղ գունդի զինծառայողները ես եմ գոռում են, որ Արտակը միշտ կա էլ, իրանց հետա չի մահացել, և իրա տեղերի մեջ անկողին, որ գլխակն ա դրված, մեկ են նկարն ա դրված, միշտ որ հիշեն զինվորները, ու իրանքում ոչ ոք չի քնում։